Բարի երեկո, եթերում Մուամբերն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Արդեն 4-րդ օրն է Բորժոմի անտառում հրդեհը չեն կարող տեղայնացնել ամբողջությամբ, դեռևս կան ակտիվ օջախներ, ինչը պայմանավորված է բարդ դեղանքով եւ եղանակային պայմաններով։ Վնասի ճշգրիտ չափը հայտնի չէ։ Մարման աշխատանքների ներգրաված են պաշտպանության, բնապահպանության եւ ներքին գործերի նախարարության ուժերը։ Բացի կենթանի ուժից տեղայնացմանը մասնակցում են հատուկ տեխնիկաներ եւ 4 ուղատիր։ Իշխող կուսակցությունը այս պահին բացառում է արդարընտրություններ կազմակերպության հետ համագործակցել։ Ինչպես ասում է Իրակլի Կոբախիձեն, 2020 թվականի խորհրդարանական ընտրություններից հետո արդարընտրությունների կողմից ձայների զուգահեռ հաշվարկի արդյունքների կեղծումը դարձավ խորհրդարանի սաբոտաժի հիմնական հենասյունը։ Վրացական երազանքի նախագահի համար անհասկանալի է նաև ԱՄՆ-ի դեսպանության հայտարարությունը այն մասին, որ արդարընտրություններ կազմակերպությունը վստահելի և անաչառ կազմակերպություն է։ Նրա խոսքով կազմակերպությունն այսօր էլ քաղաքականապես կողմնակալ է։ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ Խերսոնում և Էներգոդարում ուկրաինական դրոշը ծածանվելու է և կծածանվի։ Այս մասին Ուկրաինայի նախագահը հայտարարել է Կիևում Ուկրաինայի պետական դրոշի օրվան նվիրված միջոցառմանը։ Նրա խոսքով Ուկրաինայի դրոշը կրկին ծածանվելու է օկուպացված տարածքներում։ Ուկրաինայի նախագահը վստահ է նաև, որ Ռուսաստանի կողմից օկուպացված Ղրիմում շուտով կբարձրացվի Ուկրաինայի ազգային դրոշը։ Իր ելույթի ժամանակ Զելենսկին 1 րոպե լռությամբ հարգել է նրանց հիշատակը, ովքեր իրենց կյանքը զոհաբերել են Ուկրաինայի դրոշի պաշտպանելու համար։ Լեհաստանի նախագահ Անջեյ Դուդան ժամանել է Կիև։ Այս մասին տեղեկություն են տարածում ուկրաինական լրատվամիջոցները, հենվելով Լեհաստանի նախագահի մամուլի ծառայության վրա։ Վերջինս նախատեսում է հանդիպում Վոլոդիմիր Զելենսկու հետ։ Անջեյ Դուդան Լեհաստան է ժամանել գնացքով։ Հիշեցնենք, որ այսօր նախատեսված է Ղրիմի հարթակի երկրորդ գագաթնաժողովը, որին նախատեսում են մասնակցել 60 երկրների ու միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Ղրիմի հարթակի հանդիպմանը առցանց կմասնակցեն Գերմանիայի կանցլերը, Կանադայի վարչապետը և Ճապոնիայի վարչապետը, ինչպես նաև ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը հայտարարում է, որ Վլադիմիր Պուտինը պատերազմի սարսափները վերադարձրել է Եվրոպա։ Այս մասին Եվրամիության բարձրաստիճան պաշտոնյան խոսել է Ստալինիզմի և Նացիզմի զոհերի հիշատակի Եվրոպական օրվան նվիրված միջոցառման ժամանակ։ Այս տարի Պուտինը Եվրոպա վերադարձրեց պատերազմի սարսափները, Ուկրաինայի քաղաքները զոհում են իրենց կյանքը, քաղաքացիները զոհում են իրենց կյանքը պաշտպանելու այն արժեքները, որոնց վրա հիմնված է մեր միությունը, ասել է Եվրահանձնաժողովի նախագահը։ Ըստ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլի, արևմուտքում կան պետություններ, որոնք ցանկանում են շարունակել պատերազմը Ուկրաինայում և փորձում են խափանել ուկրաինական ցորենի արտահանման համաձայնագիրը։ Հակամարտությունը Ուկրաինայում Ուկրաինայի զինվորականները 3 ուղություններով հետ է մղել օկուպանտների գրոհը, ասվում է Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տեղեկատվության մեջ։ Նրանց տվյալներով Սլոբաժոմսկի ուղությամբ հակառակորդը ռազմական գործողություններ է իրականացնում։ Ուկրաինան ԱՄՆ-ից կստանա 10 հեռահար անօթաչու թռչող սարք, հայտարարել է Պենտագոնի խոսնակ Ջեսիկ Մաքսվելը։ Խոսքը Switchblade 600 կամիկադզե անօթաչու թռչող սարքի մասին է, որը կարող է թռչել մինչև 40 կիլոմետր, ինչպես նաև 40 րոպե օդում մնալ սպասել թիրախին։ Դրանք կարող են օգտագործվել զրահատեխնիկայի և թիրախների դեմ։ Այս անօթաչու թռչող սարքերը օգտագործում են միայն ԱՄՆ-ի Միացյալ Նահանգները և Մեծ Բրիտանիան։
ԱՄՆ-ն չի նախատեսում վիզաների ռեժիմ սահմանել Ռուսաստանի քաղաքացիների համար, այս մասին ասված է պետ դեպորտամենտի հայտարարության մեջ, որը մեջբերում է ամերիկյան լրատվամիջոցներից մեկը։ Զեկույցում նշվում է, որ փետրվարի 24-ից ԱՄՆ-ն արդեն արգելել է մոտ 5000 մարդու Ռուսաստանի քաղաքացու, ովքեր այս կամ այն կերպ մասնակցել են Ուկրաինայի դեմ Ռուսաստանի հարձակմանը, և դա կշարունակվի անվել։ Միևնույն ժամանակ ԱՄՆ-ն չի ցանկանում փակել նրանց ճանապարհը, ովքեր հետապնդվում են Ռուսաստանի կողմից, սակայն ուզում են լքել երկիրը, ասվում է հայտարարության մեջ։ Բալթյան երկրները, Չեխիան և Լեհաստանը կողմ են ռուսների, հատկապես զբոսաշրջիկների համար վիզաների արգելքին։ Ֆինլանդիան կտրուկ կրճատել է վիզաների տրամադրումը, արգելքին դեմ են Գերմանիան, Ֆրանսիան, Հունաստանը և ողջ Եվրահանձնաժողովը։ Անցած մեկ շաբաթվա ընթացքում Վրաստանում արձանագրվել է վարակի 12595 նոր դեպք, ապակինվել է 12329, մահացել 6-ը, անցկացվել է 74171 թեստ, 7 օրվա դրականության ցուցանիշը կազմում է 16.98%։ Այս պահի համար այսքան էր, կհանդիպենք գլխավոր թողարկման ժամանակ, ցտեսություն։